Սիրելի այդ հերոսալիտոներ, լորու և Շիրակի մարզից Արցախյան վերջին պատերազմի մասնակիցներին և նրանց ընտանիքների 18 տարին լրացած անդամներին հնարավորություն է ընձեռվել տեխնոլոգիական գիտելիքներ ձեռք բերել և տեխնոլոգիական ոլորտում աշխատանք գտնելու առաջին քայլերն են։ Այս և այլ ծրագրերի շուրջ կխոսենք մեր տաղավարում մեր հյուրի հետ, Ամալա Եղոյանն է մեր տաղավարում, Գյումրի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն գործադիր տնօրեն, ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամում ծրագրի ղեկավար, բարի Լույս։ Բարի Լույս։ Շնորհակալություն Ամալա, որ եկել եք մեր տաղավար, միշտ գալիս եք ու շատ հետաքրքիր ու օգտակար կարևոր երևույթների մասին։ Ես ձեզ շատ եի կարոտել, մենոր հետևում եմ հաղորդմանը և ուրախ եմ, որ կրկին այստեղ եմ։ Մենք էլ շատ ուրախ ենք ձեզ ողջունել կրկին անգամ մեր տաղավարում և միանգամից սկսենք պատմել Այո, կարևորագույն թեմաներից մեկը արդեն նշեցիք, մեր շատ սիրելի զինծառայողների, իրենց ընտանիքի անդամների համար Գյումրու և Վանաձորի տեխնոլոգիական կենտրոններում շատ կարևոր ծրագիր է հիմա ընթանում, ծրագրավորման դասընթաց, որի արդյունքում մենք աջակցելու ենք, որպեսզի մեր զինվորները, մեր մասնակիցները ունենան աշխատանք տեխնոլոգիական ոլորտում։ Իսկ այս մարզերում կան աշխատատեղեր։ Այո, եթե թեմչեք մի փոքր ուշ անդրադառնամ և ուզում եմ նշել, որ այս ծրագիրը կարևոր է ոչ թե միայն զինվորների, մեր զինվորների ընտանիքի անդամների համար, այսինքն չեմ ուզում դիտարկվի որպես անընդհատ կրկնվող աջակցություն իրենց, սա նաև աջակցություն է մեզ ծրագրի բարերարներին զգալ, հասկանալ, որ անում ենք ևս մեր հայրենիքի համար այս ամենը, որպեսզի իրենք իրոք իրենց զգան հասարակության կարևոր մաս։ Լավ, ինչ պետք է անեն իրենք, որպեսզի դառնան մասնակիցը։ Հիմա արդեն դասընթացները ընթանում են և ասեմ Գյումրիում և Վանաձորում ծրագիրը բացառապես հովանավորվում է մեր սփյուռքահայ ամերիկահայ բարերարների կողմից, մասնավորապես հայ ինժիներների միության, Armenian Engineers and Scientists of America, անգլենը ավելի լավ եմ այսպես հիշում, իրենց անդամների կողմից, ովքեր Նյու Յորքում են և հենց ծրագրի առաջարկը ստացան, միանգամից իրենց շուրջ համախմբեցին այլ բարերարների և մենք կարողացանք ծրագիրը սկսել։ Ինչու էր սա կարևոր, որովհետև չենք անում ծրագիրը անելու համար, այլ լուրջ մասնագետներ ենք ներգրավել որպես դասավանդողներ և սկսելու ենք նաև սերտ աշխատել գործատուների հետ, որպեսի իրենց դիտարկեն հեռանկարային աշխատակիցներ։ Քանի որ սպասում ենք ևս այսպես նոր աջակցության, մենք հույս ունեմ, որ կրկին կհայտարարենք դասընթաց և հնարավորություն կունենանք ընդգրկել այլ մասնակիցների։ Շատ հրաշալի էր, որ 200 մոտ 200 դիմորդ ունեցանք Շիրակի և Լոռու մարզերում և կարողացանք ընդգրկել ցավոք կեսին։ Սա մեր առկա ռեսուրսների պատճառով էր, բայց վստաբար կունենանք նաև աջակիցներ, մենք չենք գտնենք, որպեսզի ոչ մեկին չմերժենք։ 200 դիմորդ ասաց, այո, 100 հոգուսումը հենց հիմա ֆինանսավորվում։ Այո, Լոռիում և Շիրակում և իրենք շատ ակտիվ են մասնակցում, նույնիսկ ուզմունքով դիտեցի եթերներից մեկը, երբ որ զինվորը պատմում էր, քանի տեղ վիրավորում ուներ, բայց հետո վերջացնում էր իր խոսքը ասելով, որ հիմա երկրին օգուտ կտա հենց IT ոլորտում, որովհետև պատերազմի ժամանակ տեսել է, թե ինչ չունենք մենք։ Փակակցերը չբացեց, բայց անկան անկեղծ ասաց, որ մենք հասկանում ենք ՏՏ-ի կարևորությունը իրենց կյանքում և մեր երկրի կյանքում։ Ցավոք, սրտի այդ նշանակությունն ու կարևորությունը հասկանալու համար շատ թանկ վճարեցինք։ Ինձ հետաքրքիր է պատերազմի մասնակիցներից, քանիսն են պատերազմի մասնակից, որը հիմա արդեն ստանում են այդ 6-ամսյայի դեպ անվճար կրթությունը և արդեն պատրաստ են շարունակել, զարգացնել և ոտքի կանգնել։ Պետք է բնական է, որ նրանց մոտ էլ ավելի երկար կտևեր այդ ընդգրկված։ Քանակով չեմ հիշում, քանակական, բայց գրեթե 90%-ը հենց զինվոր պատերազմի մասնակիցներ են և իրենք, ինչպես նշեցի, այո, պատրաստ են, նույնիսկ ունենք մասնակիցներ, մասնակից զինվորներ, ովքեր Հադրութից են եկել, ով Հադրութից է եկել Գյումրի, ծանր դեպքերից հետո ամուսնացել, ընտանիք է կազմել, արդեն, այո, և
ինքը մտնում է տեխնոլոգիական ոլորտ։ Իհարկե ունի հստակ որոշում հետ գնալ եւ ապրել Ստեփանակերտում, միգուցե արդեն գնացել է, բայց կրթությունը այս ոլորտում շարունակելը կարևորում է։ Եվ նաեւ նշեմ, որ Հայօգնության ֆոնդի հետ հիմա ծրագրերն են վերջնականացնում հենց Արցախի պետական համալսարանում տեխնոլոգիական ոլորտի նորովի մոտեցմամբ կրթական ծրագիր սկսելուն ուղված։ Եվ վստահ եմ, որ հաճոշտ անգամ ձեզ երբ հյուր լինեմ, միգուցե հենց կկիսվեմ արդեն Արցախում մեր կրթական ծրագրերի online-ի եւ ներդրման մասին։ Միգուցե երբ գնաք Արցախ, այնտեղ էլ մեր գործընկերները հյուրընկալեն, որովհետեւ շատ շուտով մենք նաեւ հնարավորություն կունենանք ուղիղ կապ հաստատել Արցախի հետ։ Պետք է շատ գնալ հիմա Արցախ, ապրել Արցախում, ծրագրեր իրականացնել, որովհետեւ ի վերջո մեր հողն է։ Լավ, եկեք պատմեք, ինչ ծրագրեր եք նախատեսում Արցախում իրականացնել, քանի որ դեռ թեմա բացեցինք։ Չեմ ուզում հիմա այսպես շատ փակակցել բացեմ, քանի որ քննարկման փուլում է, բայց իհարկե մեր գիծը այսպես տեխնոլոգիական պահելու ենք եւ լինելու են երիտասարդների համար դասընթացներ։ Իհարկե իրենք հիմա էլ կարող են միանալ մեր online դասընթացներին, բայց անպայման թիրախավորելու ենք հենց Արցախի համար հասանելի ծրագրերը եւ այնտեղի երիտասարդներին եւս տալու ենք այն գիտելիքները, որը արկա է, այսպես որի կարիքը կա տեխնոլոգիական ոլորտի աշխատաշուկայում, եւ ընկերությունները էլ չասեմ շատ խնդրելու կարիք չեն ունենալու, անպայման պատրաստ կլինեն իրենց ներգրավել, թեկուզ հերակա, թեկուզ այնտեղ աշխատանքների մեջ։ Եվ ինչու ոչ, պետք է սփյուռքին կոչ անել, մի փոքր վերջերս ցավոք սրտի այս բովանդակային կապը կտրվել է վերջին տարիներին, բայց պետք է մենք կրկին վերականգնենք այս կապը, որպեսզի պատվերներ, բիզնես կապեր կրկին ակտիվանան Հայաստանի հետ։ Այո։ Նաև խոսենք լուրջ մասնագետների ներգրավելուց բացի, դուք մշտապես լուրջ մասնագետներ եք փորձում պատրաստել, ու հետաքրքիր է նաև խոսենք այն համագործակցությունից հայկրթական հիմնարկության հետ, որ ավագ դպրոցներից է պաստորեն սկսվելու, հա, ինժեներների պատրաստումը։ Այո, քանի որ երկու կազմակերպություն եմ ներկայացնում եւ միշտ պետք է խոսեմ երկու կազմակերպությունների ծրագրերի մասին, հստակեցնեմ մեր զինվորների կրթական ծրագիրը Լորիում եւ Շիրակում հենց ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամն է իրականացնում մեր բարերարների աջակցությամբ, իսկ այ արդեն ինժեներական կրթական ծրագիրը ավագ դպրոցում Գյումրու Պոլիտեխնիկի իրականացնում է GIT-ին, Գյումրու ՏՏ կենտրոնը, հայ կրթական հիմնարկության աջակցությամբ վստահ եմ իրենց գիտակ բազում ծրագրեր են իրականացնում, եւ կրկին այս ծրագիրը ծնվեց իմիջայլոց, առաջին անգամ եմ եթերից պատմում, ծնվեց պատերազմի արդյունքում, որովհետև պարոն Ալեքի հայ կրթական հիմնարկության հետ բազում ծրագրեր անում էինք Ասկերանում, Մարտունիում, Արցախի տարբեր շրջաններում, ամիսը երկու անգամ այնտեղ էինք, եւ երբ որ այս ծանր շտապկերից հետո քննարկում էինք ինչ անել նաեւ Հայաստանում մեծացնել ընդգրկվածությունը, եկանք այն եզրահանգման, որ ավակ դպրոցի աշակերտները եւ հատկապես տղաները այն ռիսկային սերունդն է, ովքեր կարտագախտ են։ Մենք, ես չեմ վախենա դա ասել, պետք է թափանցիկ լինենք, այո, ծնողները վախի մեջ են եւ արտագախտի թեման հիմա շատ արդիական է։ Եվ հասկացանք, որ պետք է ծրագիր եւ ինժեներական, ոչ ծրագրավորում, որտեղ իրենք անմիջապես կշփվեն այն աշխատանքների հետ, որոնց մասին այդքան խոսում ենք, թանույն անոթացուներ նախագծել, մեքենաներ, շարժական համակարգերներ, եւ այսպես մեր գործընկերների օգնությամբ կրթական ծրագիր գրեցինք ինժեներական 4 հիմնական դասընթացով. Mechanical engineering, մեխանիկներ, electronic, այդպես ասեմ, electrical engineering, product development, այսինքն product-ի ստեղծում, եւ արհեստական բանականություն, որը հիմա սկսել եմ Python-ից։ Սա ուսումնասիրում են միայն 11-րդ դասարանի աշակերտները, միայն իրենց համար է, անկախ սեռից։ Լաբորատորիան հիմնվել է հենց Գյումրու Պոլիտեխնիկի ավագ դպրոցում, այցելեք կարող եք մտնել, տեսնել շատ հետաքրքիր սարքավորումներով գրավիչ, իսկ դասընթացը ծրագի 2 տարի է տևելու, այսինքն իրենք 12-րդ դասարանը երբ ավարտեն, արդեն իրենք ունենան այդ էլեկտրոնշիկի, մեխանիկի հիմնարար գիտելիքներ, ինչու ոչ նաև կունենան նախագծած product-ներ, այսինքն արտադրանքներ։
Իսկ միայն Գյումրու Պոլիտեխնիկի աշակերտները կարող են մասնակցել։ Ոչ, դիմել են ամբողջ Շիրակի, ինքը բաց է եղել ընդունելությունը Շիրակի մարզի բոլոր ավագ դպրոցների համար, եւ սա պիլոտ է։ Պիլոտի հաջող իրականացումից հետո ես ինքս անձամբ կփորձեմ տարբեր, ասես, ներդրողներ գտնել, որպեսզի եւս Արցախի Հայաստանի այլ դպրոցներում այս ծրագիրը իրականացնենք։ Ընդհանրապես նկատել եմ, որ Գյումրու երիտասարդությունը շատ է հետաքրքրվում IT ոլորտով։ Դա երբ թե նաև ձեր գործունեության արդյունքն է, հա։ Բնականաբար կներեք, տեխնոպարկի արկայությունն է նա, Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի, բայց այսօր Գյումրիում ընկերությունների թիվը կտրուկ աճել է, այսինքն հետաքրքրությունը բարձր է, որովհետև իրենք տեսնում են աշխատատեղեր, Գյումրիում մնալու հեռանկար։ Անցյալ շաբաթ Գյումրիում եմ եղել գրեթե 3 օր, վաղուց այդքան երկար չէի անցկացրել, շփվել եմ ոլորտի բոլոր ընկերությունների հետ, անկախ նրանից տեխնոպարկում են կամ դուրս, թիվը արդեն մոտ 30-ի է հասնում, եթե ոչ ավել։ Այո, եւ բոլորը ունեն մասնակիցների պահանջ։ Եթե փոքր դրականից խոսենք, ես ինքս շատ ուրախացա, որ ունենալով այս դժվար օրերը տեխնոլոգիական ոլորտը Գյումրիում, իհարկե վստահ եմ Հայաստանում, բայց Գյումրիում հատկապես շատ չի ուժել, ունեն պատվերներ, ունեն պրոյեկտներ, ունեն կադրերի կարիք։ Իսկ հետաքրքիր է, այդ աշխատատեղերը հիմնականում դրսի վրա են աշխատում, թե ներսի վրա են աշխատում, ուր են գնում ստեղծված ապրանքները։ Տարբեր, եւ ունեն պատվերներ դրսից, եւ ներսում են հայկական, հենց իրենց ապրանքն են ստեղծում, իրենց արտադրանքը, այդքան չեն բացում գաղտնիքները իրենց, որովհետեւ այնտեղ նաեւ privacy խնդիր կա, բայց կարևորը ունեն գրեթե 99% web ծրագրավորողների, software ծրագրավորողների, տվյալագետների, այսինքն տարբեր մասնագետների կարիք։ Ամեն դեպքում Սիելի հեռուստատեսներ շատերն են այսպես խոսում, ասում, որ աշխատանք են փնտրում, աշխատանք չեն գտնում, բայց փաստորեն ընկերություններն են լավ մասնագետների են փնտրում, այնպես որ պարզապես պետք է դառնալ լավ մասնագետ եւ դիմել վերնշված ընկերություններին։ Հիմա Շիրակից տեղափոխվենք Տավուշի մարզ, որովհետեւ նոյեմբերանում Բերդում եւ Իջևանում նույնպես հետաքրքիր ծրագրեր եք իրականացրել, ուզում եմ այսօր ամենի մասին հասցնենք խոսել։ Մեր այո, եւ այստեղ եւս մեր ծրագրերը ուղված են Արցախյան պատերազմից տուժածներին, այստեղ ոչ միայն զինվորներ են, և զինվորների պատերազմին մասնակցած զոհված զինվորների ընտանիքի անդամներ են, այլև մարդիկ, ովքեր արդյունքում ունեցել են այլ խնդիրներ։ Դրա համար ծրագիրը վերնագրված Արցախյան պատերազմում այսպես տուժածների համար է ծրագիրը։ Իրականացնում է CCD կազմակերպությունը, հենց այդպես է կոչվում, Տավուշում է գտնվում նոյեմբերյանում, և ծրագիրը ֆինանսավորում է Ամքոր Հայաստան բարեկորցական հիմնադրամը։ GITC-ն ծրագրի մի կտորն է իրականացնում ծրագրավորման կրկինդասընթացները, բայց ինքն իր մեջ պարունակում է հոգեբանական աջակցություն, գիտելիքներ բիզնեսից, ֆինանսից, որը ծրագրի կրկին այն մեծ մասնաբաժինն է։ Բայց իհարկե աշխատատեղերին ուղված մենք հենց ծրագրավորման հետ ենք կապում, եւ շատ ուրախալի է, որ ընտրվել է նոյեմբերյան Բերդ եւ Իջևան քաղաքները, համայնքները։ Այստեղ նաեւ մեծ աջակցություն ծուցաբերեց Հոֆը, գնացինք համակարգիչներ, եւ հենց այդ համակարգիչները մենք վերջում ծրագրի ավարտին նվիրելու ենք մեր շատ սիրելի մասնակիցներին, հատկապես զինվորներին, որպեսզի իրենք նաեւ կարողանան աշխատել ռիմոտ աշխատել եւ ծրագրեր իրականացնել։ Տավուշում ավելի բարդ հոգեբանական վիճակների հանդիպեցին, կոնկրետ երբեք չեմ մտածել, որ որևէ մի ծրագիր իրականացնելը ինձ համար կարող է ունենալ նման հոգեբանական բարդություն, որովհետև կանգնում ենք եւ լռում։ Մենք չգիտենք իրենց հետ ինչ զրուցենք, նույնիսկ ռիսկ չենք անում, խնդրենք ինչ որ հարցազրույցների մասնակցեն։ Եվ ես հասկանում եմ, որ սա PR չէ, չպետք է լինի, եւ այն նախաձեռնությունները, որոնք իրոք ուղված են մեր զինվորներին, պետք է անենք լուր եւ իրոք հասնենք արդյունքներ, փորձենք իրենց հետ միասին հասնել արդյունքների։ Ինչքան էլ ժպտանք, մեր հոգեվիճակը հիմա շատ բարդ է, բայց պետք է չենք ճպվել եւ իրենց հետ միասին գնալ առաջ։ Պետք է կրթվել, կրթել եւ աշխատել, այո։ Պետք է կրթվել։ Օրեր առաջ մի կնոջ մասին տեսանյութ է դիտում, ով կորցրել էր ամուսնուն երկու որդիներին վերջին պատերազմի ընթացքում, եւ նաեւ տունը Հադրութում, այսինքն ամեն ինչ։
Եթե այդ կինը ուժ է գտել այսօր ոտքի է կանգնել հանուն իր մյուս երկու երեխաների ու հանուն այն ապագայի, որ նա հավատում է, որ մի օր կվերադառնա իր տուն, այն տուն, այն հող, որտեղով քայլել են իր որդիները եւ ամուսինը, ապա մենք իրավունք չունենք պարզապես թուլանալու, լինենք ուժեղ, զարգանանք, կրթվենք, ինչը ամեն օր ասում ենք ու էլի ասելու ենք, չհոգնեք այս խոսքերից, սիրելի հեռուստատեսողներ, ուժ եւ համբերություն բոլորիս, ու շնորհակալություն ձեզ, որ օրը սկսեցիք մեզ հետ։ Մենք իհարկե բոլոր ծրագրերի մասին չհասցրեցինք խոսել, բայց սա է լավ առիթ է, որ հաջորդ անգամ հանդիպենք մեր տաղավարում։ Շատ շնորհակալություն, այո, շուտով կհանդիպենք։ Դե ինչ, մենք էլ շնորհակալ ենք։